Ձեր ընդդիմադիրները համառորեն հրաժարվում են բանավեճերից։ Ինչ դիտարկումներ ունեք, ինչն է պատճառը, եթե կա ասելիք, կա հնարավորություն, բայց չեն ներկայանում։ Մեր ընդդիմադիրները ինչ որ մի հատ լրատվականի, երևի թե վստահ եմ, իրանց կողմից ֆինանսավորվող լրատվականի մոտ խոսել էր, որ Հարգիշտի Մեխակյանին բանավեճի եմ հրավիրում, բայց երբ որ օրենքով սահմանված կարգով բանավեճ էր երեկ կազմակերպված, այս մարդկանց չենք կարող գտնենք։ Եվ վստահ եմ, երևի մինչև այսօր վախից էլ քարոզարշավի էլ չի ելել, որովհետև ժողովրդին էլ պիտի պատասխան տան։ Էս ուր ես, տղա ջան։ Ինչ վախում են ձեր կարծիքով, ասելիք չունեն, ինչն է պատճառը։ Ես չեմ կարող ասել վախում եմ, ուղղակի ճիշտ կլինի, երբ որ մարդը ինչ որ մի բանից խոսում է, դրան պատրաստ լինի։ Խորհուրդ կտամ մտածեն, նոր խոսեն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։